պետք է տարբեր լեզուներով իրազեկենք մեր դիրքորոշումը ու մեր վճռական տրամադրվածությունը, մեր պահանջը։ Դիմում եմ աշխարհի բոլոր հայերին, ովքեր ֆիզիկապես չեն կարա ներկա գտնվեն ծիծեռնակաբերդում ամսի 24-ին։ Դուք էլ ձեր երկրներում կազմակերպեք հավաք, պաստառներ, թող ցույց տան ողջ աշխարհին, որ հայ ազգը համաձայն չի, ընդունող չի, ներող ու մոռացող չի ոչ ցեղասպանությունը, ոչ ներկա իշխանությունների արարքները, ոչ մի բան։ Մենք ունենք թասիբ, մենք հայ ենք ու Աստված մեր հետ է, միշտ հիշեք, մենք ենք լույսը։ Սրանք սա խավար են, խավար, որ ընդամենը վարվենք, սրանք կդառնան ոչ մի բան, կվերանան, դաժե հետք չի բան։
այդպիսի բանակի զինվորներն ենք, չենք մոռացել հայազգի գենոցիդը ու չենք մոռանալու, պահանջում ենք ամբողջ աշխարհից ճանաչել։ Ne sera jamais oublié ou pardonné. Haït aux Arméniens. Whoever does not recognize the Armenian genocide is the enemy of humanity. We never forget the Armenian genocide and we demand the recognition by the world. Es khachvaga haya yedele kaugmana. Ve Veltas.